Պատրաստելու եմ պաստայով աղցան։ Ես արդեն բանջարեղենի մի մեծ պնակ եմ նախապատրաստել, որը ավելացնելու եմ աղցանի վրա։ Լոլիկ, վարունգ, պղպեղ, փոքրիկ բողկ եւ ձիթապտուղ։ Պատրաստելու եմ իսկական իտալական պաստա զառայով։ Ջուրը արդեն եռում է, աղ ենք անում եւ մի փոքր ձիթայուղ։ Գաղտնիք բացեմ, սովորաբար մեկ անձի համար նախատեսվում է 80 գրամ պաստա։ Կարող եք այս սկզբունքով առաջնորդվել, բայց իհարկե միշտ հաշվի առեք դրանից առաջ ինչ եք մատուցում, դրանից հետո ինչ եք մատուցում, որպեսզի չափաբաժինները շատ չլինեն։ Պաստա զառան ներմուծում եմ սիրելի գործընկեր Mega Food-ը։ Շատ լցրեցի։ Ձիթայուղ ենք անում։ Ի դեպ, ընդամենը 10 րոպեում եփվեց։ Ավելացնում եմ բանջարեղենը, ձիթապտուղը, տարբեր կանաչիներ, ես կանաչ մանգոլդին եմ, դուք կարող եք ինչ ուզում եք ավելացնել։ Համեմ, սամիթ, աղ, պղպեղ, մի փոքր էլ ձիթայուղ, սա էլ բանջարեղենի համար։ Եվ խառնում ենք։ Մի փոքր կիտրոնի թարմ հյութ։ Չփորձեմ, կմեռնեմ։ Սեղմեք լայքի կոճակը, սրտիկեք ինձ, ուղարկեք այս չքնաղ բաղադրատոմսը ձեր ընկերոջը, իսկ ես գոհ եմ ինձանից։